Պատերազմի ընթացքում ինչ պաշտոն է զբաղեցրել գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Մովսես Հակոբյանը ռազմական տեսչության պետներ, ղեկավարներ։ Էլի ստանդարտ շարունակությունը։ Ընդ որում բարեփոխումների ընթացքում, որոնց շատ-շատերին կարող է դուր գային կամ դուրս չգային, բայց տրամաբանությունը նա էր, որ հաշվի առնելով խաղաղ պայմաններում պաշտպանության նախարարության գործառույթների, պաշտպանության նախարարի գործառույթների մարտական պատրաստականության ստուգումը նախկինում գերագույն ժամանատարի գործառույթներ, բնականաբար ծամանդրական փոփոխությունների ծառայություն, որը որ իներցիայով անցել էր վարչապետին, այնուհետև որոշմամբ Մովսես Հակոբյանը, ռազմական տեսչությունը անցավ պաշտպանության նախարարության կազմի մեջ։ Գիտենք, բայց քանի որ Մովսես Հակոբյանը եւ նաեւ այս ընթացքում, բայց դա պատերազմի է։ Չէ, ես ուրիշ բանին եմ միտված, ես 3-4 հարց է, եթե նայեք իրար հետ փոխկապակցություն են առումով, որ անդադ հրամանատարական կետ լինել, չլինելության, կարգի, այդ խնդիրները մի հատ ուզում եմ արանքից անենք, որպեսզի հստակություն մտնի, վերջինը հաշվում դուք եք նախարարը, գուցե ավելի շատ է կարգի։ Պարոն նախագահ, ես արանքից անելը, այսինքն ես հարցերն են, որոնք որ ձեր է չեն, հրապարակային։ Հրապարակային, քանի որ ուղի եթերը, որովհետև դա անդադ գնում է, գալիս է, ճոճվում է եւ այնտեղ խնդրեմ։ Ում ցուցումով կամ թույլտվությամբ է պաշտպանության բանակի հրավատարակողմ կետում գտնվել գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը։ Տեղեկեք։ Որտեղ է գտնվել։ Հրամանատարական կետում։ Ում ցուցումով։ Եթե ձերը չի։ Ռազմական տեսչությունը, եթե չեմ սխալվում։ Այդ ժամանակաշրջանում ես իրականում ժամանակն իրանանում է, բայց եթե ես չեմ սխալվում, այնտեղ տեսչական ստուգումներ էին իրականացվում։ Չէ, բայց հրամանատարական կետի մասին է խոսքը։ Հրամանատարական կետում ես շատ հստակ հիշում եմ, որ Մովսես Հակոբյանի գտնվելը Արցախում, թե հրամանատարական կետում, թե այլ վայրում, դա պաշտպանական բանակի հրամանատարի անձամբ ինձ նաև խնդրանքն էր։ Այսինքն ինձ նա դիմել է, որ նախկին պաշտպանական բանակի հրամանատարը, նախկին գլխավոր շտաբի պետի տեղակալը, հոսքը գնում է գեներալ Մովսես Հակոբյանին, գտնվի եւ աջակցի պաշտպանական բանակի հրամանատարին։ Կարող եք ճշտել այդ հարցը ջրավարությունից։ Հրամանով արձանագրված էր, թե դա բանավոր ցանկություններ էին։ Ես կարծում եմ, որ իր գործողումը ռազմական գործողությունների ընթացքում հնարավոր է գործողման հետ կապված փաստաթղթավորման խնդիրներ, բայց դա կարող եք ստուգել, ես հիմա չեմ կարող ասել։